Հոսանքազրկումները հաճախակիացել են, նաև հովհարային ջրանջատումներ են լինելու։ Ջրային տնտեսության կոմիտեի նախագահն էլ հաստատել է ջրանջատումների անխուսափելիության փաստը։ Ինչ է լինելու հատկապես մարզաբնակ քաղաքացու վիճակը։ Մի բան, որ Հայաստանը ջրերից հարուստ երկիր է, իրավունք չունի ստեղ ջրերի անջատում լինի։ Իսկ հոսանքն էլ նույնպես, մենք հոսանքի դեֆիցիտ չենք ունեցել ոչ մի անգամ, որ անջատեն։ Եթե դա անում են ժողովրդին կախվածության մեջ պահեն կամ ստրկության մեջ պահեն, ես դա չգիտեմ։ Չգիտեմ ինչպես է ապրելու, այ թող քաղաքացին, նորից եմ ասում, որը որ գնալու է ամսի 7-ին ձայն տա, այդ քաղաքացին այդ իրա, չգիտեմ, ինչ որ փուչիկ, եսի ինչ որ տրամադրություններով, առաջի հերթին թող մտածի, եթե մտածում են, հասկանաք ինչու՞մն է բանը, եթե մարդը ինչ որ գաղափար չունի իր մտքի մեջ, հասարակ քաղաքացի նկատի ունեմ, պետք է իր մաշկի վրա զգա, չէ՞։ Բայց իր մաշկի վրա էլ զգալու համար, ախր պիտի հասկանա, որ վաղը մյուս օր ինքը, իր երեխեքը եւ այլն, եւ այլն, ոչ ջուր են ունենալու, ոչ գազ են ունենալու։ Այդ անջատումները այդ հիմա է սկիզբը, շարունակությունը դեռ լինելու է։ Մենք զգում ենք, որ անջատումները հաճախակի է, բայց իրանք ժխտում են։ Լինի Երևանում, լինի Արտաշատում, լինի Գյումրիում, լինի Իջևանում, ժխտում են, ասում են, տա այդպես էլ պիտի լինի։ Տա պիտի լինի այդ անջատումները, որպեսզի արանքում կարողանան, ասենք, վարպետները կամ մասնագետները կարողանան ստուգումներ անել։ Տանք արհեստական բան է, որ անջատում են։ Իսկ քիչ մնում է Սամվել Կարապետյանի օրոք, հիմա էլ այն նոր բանի նշանակած ղեկավարի, այս նոր ղեկավարը 100%-անոց Փաշինյանական է, բնականաբար պիտի պաշտպանի Փաշինյանի թեզերը։ Իսկ Սամվել Կարապետյանի օրոք այն ինչ որ Սամվել Կարապետյանը արել է ՀԵՑ-ի հանդեպ, մենք տեսնում ենք Տաշիրի գործերը, փակեց, գումարները մսխեց, որից հետո ինքը արդեն սկսեց հետևել Սամվել Կարապետյան։ Սամվել Կարապետյանը վաղ թե ուշ, վաղ թե ուշ ազատվելու է, վաղ թե ուշ ընտրությունները լինելու են, եւ եթե չհետաձգվի, ապա իշխանությունը փոխվելու է։ Իսկ եթե փոխվի, բոլորի աչքերում ժպիտներ շատ ենք տեսնելու։